Թող ճամպրուկները լինեն միայն ներգաղթի, ճամփորդության կամ գործուղման համար եւ ոչ արտագաղթի։ Այս տրամադրությամբ էլ դեկտեմբերի 17-ին տեղի ունեցավ ճամպրուկ 2017 լրագրողական մրցանակաբաշխությունը, որն ամեն տարի կազմակերպվում է Եվրամիության կողմից ֆինանսավորվող աջակցություն Հայաստանի միգրացիայի եւ սահմանների կառավարման ոլորտներում ծրագրի շրջանակում։ Միգրացիա դա ոչ միայն արտագաղթ, դա ներգաղթ, դա աշխատանքային միգրացիա, դա սովորելու միգրացիա։ Ու շատ կարևոր է, որ լրագրողները այդ ամբողջ այդ բոլոր միգրացիայի թեմատիկա լուսաբանեն։ Այս տարի մրցույթին ներկայացվել էր 117 հայտ, որից պրոֆեսիոնալ ժյուրին առանձնացրել էր լավագույն հոդվածները հեռուստա և ռադիո հաղորդումները։ Լավագույն հոդվածի համար գլխավոր մրցանակը ստացավ ԱՄՓՊՄ-ի միգրացիան Հայաստանում թիմային աշխատանքը Սուրեն Դեհերյանի գլխավորությամբ։ Միգրացիայի թեման շոշափող լավագույն հեռուստա ռեպորտաժ ճանաչվեց Արհեռուստա ալիքի լրագրող Արմինե Հովեյանի «Եկատեսա մնացի» ռեպորտաժը, որը պատմում է ճակատագրի կամոք Հայաստանում հայտնված Սևամորթ կնոջ պատմությունը։ Կրոկոդիլը գիտես, կրոկոդիլ։ Լավագույն ռադիո ռեպորտաժի համար գլխավոր մրցանակը ստացավ հանրային ռադիոյի լրագրող Սաթիկ Իսահակյանի «Խոպանը չլիներ տուն չէի ունենա» հաղորդումը։ Հիմնական մրցանակներից բացի ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի գրասենյակը հատուկ մրցանակներ հանձնեց լրագրողներ Գայանե Մկրչյանին, Հայաստանը ապաստան օտարերկրացիների համար և Անուշ Ներսիսյանին, «Ես իմ հայրենիքում փախստական չեմ» հոդվածների համար։ Հանրային դիվանագիտություն հասարակական կազմակերպության հատուկ մրցանակը հայ կանանց կիսակյանքը հրապարակման համար շնորհվեց ֆոտոլրագրող Նազիկ Արմենակյանին։ Այստեղ ներկայացված է մի փոքր ֆոտոպատմություն, որ իմ նախագծի, մեծ նախագծի մասն է, որը արդեն 2-ից ավել տարի ես հետևում եմ արտագնա աշխատանքները, ինչպիսի ազդեցություն են թողում հայկական ընտանիքի վրա։ Վերադարձ Հայաստան հիմնադրամն էլ իր կողմից հատուկ մրցանակ հանձնեց անկախ թերթի լրագրող Անի Գասպարյանին Գեղադիրում հաստատված ամերիկահայ ամուսինների պատմության համար։ Միգրացիոն թեմայով լուսաբանումները ինչքան որ դժվար են, այդքան էլ պարունակում են իրենց մեջ հետաքրքիր մոտեցմամբ վերհանում, որովհետև դու միշտ տխուր գույններ ես ունենում, բայց դրանք պետք է նաև վառ ներկասնես կամ առաջարկներ տաս։ Այս տարվա մրցանակաբաշխությունը ի տարբերություն այլ տարիների տարբերվեց նրանով, որ ավելի շատ հայրենադարձության մասին հոդվածներն էին։ Սա վկայում է այն մասին, որ ինչքան էլ մենք միգրացիոն հոսք ունենանք, մենք նաև ունենք ներհոսք Հայաստան։ Պարգևատրված լրագրողներն էլ իրենց հերթին հույս հայտնեցին, որ մի օր միգրացիան կլուսաբանեն ոչ թե արտագաղթի, այլ ներգաղթի դիտանկյունից։